Հարմիջան Հայաստանի պետական հեռուստական յուրահեր թագան թողարկումն է բարևցեցի։ Գաց Հարմիջան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական 30-րդ նիստը։ Գողոտ օրենք փակվի մեջ մագի մշտական համագարկը ինչ դառնալ փակվի վարչակարգին կորցիկ միջազգային հարությամբ օրենսներով ճանապարհին։ Փակուրը մարտիրավունքներ դժող փակվի պաշտպանության նախարարության կողմեն կառավարվող հրատվականը որոշած է Հայաստանի Հանրապետության մեջ Իրանի թե Սպանի մեղադրիլ ռևանշիզմի մեջ տաթևի քայլապետյան։ Հայրենի միջազգանացված հաշվանցյան ականատես նավեկացի միսիոներով ծրագիրը նշել նովեկերեն ապերենք թարգմանին։ Արևելյան Հայաստանի մեջ առաջին անգամ միջազգային հայագիտական կոնգրես կանցկացվի։ 2021 փուլիս Դիլիջան քաղաքի մեջ կանցկացնե արհեստնելու երկրորդ միջազգային փառատոնը։ 17 փուլիս կայացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստը մինչ երեկոյան կանալիք նիստը ազգային ժողովի հայաստանյա պատգամավորները հանդիպած են Արևելյան Հայաստանի մեջ գտնվող Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանին եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանին հետ։ Քննարկված են Արևմտյան Հայաստանի վերաբերող բնիկության, ազգային եւ ռազմավարական հարցերը, որտեղ մասնակցություններ բերած Արևմտյան Հայաստանի մեզի մոտ գտնվող պատգամավորներին մեկը հանդիպում անցած է չէլ մթնոլորտին մեջ։ Երեկոյան արդեն տեղի ունեցած ազգային ժողովի նորագարքին իստ առաջին հատվածի ելույթով հանդես եկած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյան, որ ներկայացած է մագին մեջ բնիկ ժողովուրդների հանձնաժողովին աշխատանքներու իրենց մասնակցության փաստացված հարցերի լուծումներին եւ հնչեցված պատասխաններին։ Նորագարքի երկրորդ հատվածը նարկված է մեր բնիկության մագերի մեջ քենետիկ ռեսուրսներով եւ ավանդական գիտելիքներով մասին ազգային ժողովի պատգամավորներու կողմէ որոշման արդյունքները։ Արմենակ Աբրահամյանը ասաց, որ մագերի մեջ աթեման փակված չէ, իստին ավարտին քննարկված է նաեւ շարքում այլ ընթացիկ հարցեր։ Փակվի մեջ մագի մշտական համակարգը Հոլանդան Կանդրեևան ապա գործակալության դրած իր հարցազրույցին մեջ անդարձ է կատարած իրենց երկրի մեջ անցկացվելի COP20-ի միջոցառմանը։ Քարդման Շիրվան Ախիջևան համահայկական միությունը շարք միջոցառումներ է կատարած մագի մշտական համակարգ հողանշած է, որ COP20-ը պետք է հիմնված լալ նախկինը ձեռք բերված շահդարձային համաձայնություններով վրա, որոնք ենթադրեն վերականգնվող էներգիային անցման առաքացում, հանրային էներգիային չափաբաժնի նվազման, պարտանետումներու նվազեցման, բուժեղացության, քաղաքականություն եւ գլիմայի փոխության գաղմանը միտված ֆինանսավորում զարգացած երկրներու շրջանը։ Միությունն ալ գշեշ տե նման ձևակերպումներին յետք մեծ դրամաբանական հարց մը գառաչանա Հոլանդան Կանդրեևան ծանոթ ադրբեջանական եւ համաշխարհային իրողություններուն, թե կգտնվի մեկ այլ զուգահեռականության մեջ։ Կընդգծեն ի սկզբանե զավեշտալի է, որ հանաձույն էներգիային հրաժարվելու համաշխարհային միջոցառումը կանցկացվի երկրի մեջ, որը շուտ վնեկը հանդիսանա հենց նման էներգիայի մատակարարներին մեկը։ Գամի թե փակվի մեջ մագի մշտական համակարգը դեղյակ չէ արտանետումներու ծավալներու եւ շրջագամիջ հավարի մասնավորապես կլիմափոխության վրա ունեցած ազդեցության մասին։ Իսկ արդյոք մագը չտեսավային արգելված պատերազմական միջոցներու գիրառումը 2020 թվական 44-օրյա պատերազմին ատեն, որոնք հսկայական անդրադարձած տարածքների ոչնչացման պատճառ դարձան։ Արդյոք մագը չտեսավ, թե ինչպես փակվի իշխանություններու իբր երկու ակտիվիստներու բայկարը միջոց եւ քորցիկ դարձնեն Արցախին ժողովրդի նկատմամբ հումանիտար աղետ հարուցելու համար։ Թե ինչպես ուշ կգիրառեն դարձ քաղաքացիներու նկատմամբ, ովքեր փողոքիցային են բարձրացած են շրջագայմիջավայրի նախտոտման կապակցությամբ, նշված է հայտարարության մեջ։ Հատվածին շարունակությունը կրնակ արդարվեստան Միաթիվին գայքը։ Ամերիկան հայտնի Newsweek հանդեսը հրապարակած է Արցախի մարդիրավունքների նախկին պաշտպան Արտակ Փեքլարյանին հոդվածը։ Մասկը ներկայացում կստորև վերջին տարիներում փակվի բռնապետական ռեժիմի Լամալիևի գլխավորությամբ ցեղասպանությունը իրականացած Արցախի բնիկ հայրու նկատմամբ, ինչպես գնահատած է միջազգային աշխատափորձագետներու աթիվը միջազգային քրեական թաթանին առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Կամպոյի եւ մագի ցեղասպանություններու կանխակելման առաջին հատուկ խորհրդանական Խուան Մենդեսին կողմը նշված է հոդվածին մեջ։ Բացի բազմաթիվ հայկական ու քրիստոնեական ուշարձաններու ավերածութենը փակուն ցեղասպանական քաղաքականությունը հանգեցած է մոտ 150,000 հայրու բնիդեղան մանմեր հինավուրց հայրենիք է։ Գշերտի որտարի նշանակ Freedom House դասագրակած է փակուն որպես ոչ ազատ երկիր, որն ունի քաղաքական իրավունքների եւ քաղաքացիական ազատությունների աշխարհին ամենավաստանիշներն մեկը, ինչպես ներքին խախտումներու անանկալ հայրու դեմ իրականաց փացանցագործություններու պատճառով։ Ցեղասպանության առաջին փուլի 2020 թվականին ավարտեն յետք փակվի իշխանությունները 2022-ի թեկտեմբերին շճափակման ենթարկեցին Արցախին հայերուն։ Ինչպես կփաստի Amnesty International-ը, շճափակումը հանգեցած է անժշտ մթերքներու, թեղորակի եւ արելիքին խիստ բագասության առաջացնելով ծանր հումանիտար ճգնաժամ։ Հատվածին շարունակությունը կրնակ արդարվեստ է Մետիվին գայքը։
Փակվի Պաշտպանության նախարարության կողմեն կառավարվող լրատվականը որոշած է Հայաստանի Հանրապետության մեջ Իրանի թեսպանի մեղադիր ռևանշին մեջ։ Այսօր մասին հայտնի ադրբեջանական Թադևիկ Հայրապետյան։ Հիշեցնում որ օրերս թեսպան Ազատություն ռադիոկանին տված հարցազրույցի մեջ խոսած էր Արցախին հայերի վերադարձին իրավունքին մասին։ Սոփային առաջին թեսպանը չէ, որ կխոսի այդ հարցին մասին, քսքանի ընդունելություններ ու ադեն լսած եմ թեսպաներին այդ հարցին բարձրաձայնումը։ Այս խնդիրը, որը հետ կապված ոչ մեկ չի կնա երկրորդ կարծիք ունենալ Արցախին հայրուն հարկադրած են լքել իրենց տուն ու հայրենիք ու ստի անոնք ունի վերադարձին անկախտելի իրավունք, գրած է Դաթևիկ Հայրապետյան։ Փակուլիրատվական հոդվածի մեջ նաև նշած է, որ հայերն հոսի փրան օրինական կապրեին, երևի Մեսրոպ Մաշտոցն ապօրինաբար առաջին հայկական թփրոսն ամառասի մեջ է հիմնած։ Փաստացի Փակվի ամառով կխոսի հայր իրավունքներու մասին ռևանշիստ է իր քրարման մեջ ընդգծած է Հայրապետյան։ Նորվեգիայի արտաքին գործոստ նախարարությունը կֆինանսավորի 100 դեմ իրականացված ցեղասպանության ականատես նորվեգացի միսիոներուհի Բոդիլ Կատարինե Փյորնի ցեղագիր հուշերը եւ նամակները նորվեգիայեն անգլիան թարգմանությունը եւ հրադարակությունը։ Փլրովին վերջերս 100 դեմ իրականացված ցեղասպանության թանգարան սիդոդի նորվեգական կողմին տեղեկացած են գիտական ֆոնդերի մեջ պահպանվող ականատես նորվեգացի միսիոներուհի արխիվի ներկայության մասին։ Այս ամենը դայն առաջ թանգարանին հանձնած էր անոր Թորիուս Փյորնի եւ հրաչարակած համագործակցին արխիվի մեջ արկանովեկերին հուշերը անգլերեն թարգմանելու եւ հրատարակելու հարցին շուրջ։ Փոդիլ Փյորնի հուշերը ոչ միայն սկզբնակուրյա նշանակություններին հայերու դեմ իրականացված ցեղասպանության ուսումնասիրության համար, այլև հայ նորվեգացի ժողովուրդներու թարավոր բարեկամության յուրօրինակ ցուցիչ են։ 19-22 հուլիսին Մեսրոպ Մաշտոցին անվան մատենաթաղանին մեջ կանցկացվի միջազգային հայագիտական առաջին կոնգրեսը ըստ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժան Անդրեսյանի աշխարհավոր անելիքի շրջանակը գարիք կա լսելու հենց այն մարդոց, որոնք ներգրավված են այդ կարևոր աշխատանքին մեջ, գիրականացնեն այդ ամենադարբեր երկրներու եւ ամենադարբեր կոնտեքստերու մեջ հասկանալու լսելու բոլոր առաջարկների դարգումները եւ իսկապես հանդես գալու հայագիտության համապարփակ ռազմավարությամբ։ Անդրեյ կացուցած է, որ 2024-ին թրության աշխարհի 12 երկրի դաստիկ փուհին մեջ կազմակերպված են հայագիտական կենտրոններ, նաև հավելած է, որ այս համատեքստի մեջ կառավարության նպատակներն է ստեղծել ցանցային հայագիտական համալսարան։ Մատենաթանին դնորային Արախզմալյանը նշած է, որ կոնգրեսի ակնկալիքները շատ մեծ են, լալու է մասնագետներ աշխարհի հեղինակավոր համալսարաններեն՝ Աթիվ Օքսվորդի, Հարվարդի, Պոլոնիայի, Սորբոնի, Ժնևի եւ այլն։ 2021-ը հուլիս Դիլիջան քաղաքի մեջ կանցկացնի արհեստներու երկրորդ միջազգային փառատոնը երկօրյա միջոցառումների ծրագիրով Դիլիջան կդառնա արհեստներու ավանդական երկու պարի համեղուտեսներու տոնական վայր։ Մասնակիցները կծանոթանան քրոկագործության, ասեղնագործության, ժանյակագործության, տեխնիկագործության, փայտագործության երկրներու ժողովուրդների արհեստագործական դասին, խեցեգործության հարուստ մշակույթին կամ յուրօրինակ ավանդույթներուն։ Նորբեդի ներկայացնող տաղավարների վրա այցելուները կծանոթանան նաև Արևելյան Հայաստանի ճաշակային տարբեր ժողովուրդներու ազգային խոհանոցն ամենահամեղ ու բազմազան ուտեսները։ Փառատոնին կմասնակցեն շուրջ 40 վարպետ Արևելյան Հայաստանի եւ արտեր գրեն Լատվա, Սերբիա, Ռուսաստան, Վրաստան, Բուլղարիա, Ռումինիա, Իրան եւ այլն։ Միջոցառումներու կարևոր փաղադրիչը լարախաղացության ներկայացում արեստներու միջազգային փառատոնը համայնքներու մեջ ոչ նույնթական մշակութային ժառանգության պահպանության ու արժևորման նպաստող կարևոր նախաձեռնություն է, որոնք իրականացվի ամեն տարի։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։